Իսկական բիրմենը մեջքով պիտի զգա, թե հաճախորդը ով է ու դիլիջանի որ համարն է իրանը։ Կինա, 36 տարեկան, շեկ մազեր, կանաչ աչք է։ Միանշանակ երկրորդը, կանանց դուր է գալիս երկրորդի փափուկ համը։ Դիլիջան գարեջուր, ընտիր քո համարը։ Բարև ձեզ։ Այսօր սկսելու ենք նոր հաղորդաշար, քննարկելու ենք ֆուտբոլային ամենակարևոր իրադարձությունները, խոսելու ենք աշխարհի առողջության ընտրական փուլի վիճակահանության մասին։ Այսօր մեր հյուրն է Արտակ Գրիգորյանը։ Բարև Արտակ։ Բարև Էդգար ջան։ Նախ մինչև անցնելը աշխարհի առողջության վիճակահանությանը, մի երկու բառով խոսենք ազգերի լիգայի մասին։ Դեվ պատերազմի ծանր օրերին շատ դժվար էր տրամադրվել ֆուտբոլային հանդիպումներին, խաղերին, բայց դուք շատ լավ տրամադրվեցիք եւ գերազանց արդյունքի հասակ։ Մի երկու խոսք այդ օրերին, ոնց էր տրամադրությունը, գլխավոր մարզիչը ինչ հրահանգներ էր տալիս, ինչպես էր ձեզ տրամադրում խաղերին։ Նախ առաջին շնորհակալ եմ հրավերի համար։ Իհարկե, այդ օրերին շատ դժվար էր տրամադրվելը, կենտրոնանալը, հավատացեք, բոլորս հավաքի ժամանակ ամեն իրիկուն հավաքվում էինք, քննարկում էինք հեռախոսների մեջ, պարապմունքը վերջանում էր, անընդհատ նայում էինք, ինչ վիճակա, լավ լուր էինք լսում, ուրախանում էինք, տխրում էինք։ Շատ դժվար էր, մեր համար էլ շատ դժվար, որովհետև այդ պահին մենք էինք, մենք էլ պետք է մեր կողմից ազգը ներկայացնենք, Հայաստանը ներկայացնենք, ու բոլորը սպասում էին լավ արդյունքի։ Մարզիչը հիմնականը մեզի տրամադրում էր, որ ինքն էլ է մեր մասը կազմում, ինքն էլ էր ցավում, ինքն էլ էր անդադ հասկանում էր մեզ բոլորիս, լինում էր մարզումներ, որ անտրամադիր ենք մարզվել, ու ինքը դա հասկանում էր, ինքը գնահատում էր այդ ամեն ինչը։ Մենք ուղղակի դաշտ դուրս գալուց, հիմնը լսելուց արդեն մեր համար պարզ էր, մենք ինչի համար ենք դուրս եկել, ոնց ենք դուրս եկել, ինչ պայքար պիտի լինի, անմնացորդ նվիրումով, ինչ ջանք ունենք, դնում ենք, որ մի փոքր կանանք ես մեր ազգին, ես շատ դժվար պահին կանանք, ուրախացնենք։ Իսկ հիմա ասնենք աշխարհի առողջության ընտրական փուլի վիճակահանությանը։ Ես վստահ եմ, հետևել ես վիճակահանության, ինչ կարծիքի ես, մեր խումբը, բոլոր հավաքականների մասին ինչ կարծիքի ես։ Իհարկե, թույլ հավաքականներ չեն լինում, բոլորն էլ ուժեղ հավաքականներ, մենք պետք է ամեն խաղի համար պատրաստվենք միավոր վաստակելու, թե կլինի 3 միավոր, թե 1 միավոր, բայց մենք դուրս ենք գալու խաղադաշտ միավոր վաստակելու համար։ Ես կգնահատեմ նորմալ, որովհետև կարար ավելի դժվար լիներ, ավելի դժվար վիճակայության մեջ դժվար թիմերի հետ խաղայինք, չնայած այս խումբն էլ թերագնահատել պետք չէ, որովհետև բոլորն էլ շատ եղել է թիմեր, որ խաղացել ենք հենց Ռումինիայի դեմ, Գերմանիայի դեմ, բոլոր հավաքականներով խաղացել ենք, ու շատ պետք է մոտիվացված լինենք, տրամադրվենք խաղին լավ արդյունքի համար, որ կանանք էլի մի փոքր այս ծանր դրությունում մեր հայ ազգին, մեր երկրպագուներին ուրախացնենք։ Ես կուզենայի երկու խոսք ուղղակի ասել մեր հավաքականի գլխավոր մարզչի մասին, որովհետև մարզիչը նոր է, բոլորը չգիտեն նրան, ինչ երկու խոսք տարբերությունը անցած մարզիչների եւ Կապարոսի միջև, ինչն է տարբերությունը։ Ես կոնկրետ ինչ որ յուրահատուկ տարբերություն, որ ասեմ մնացած մարզիչների նկատմամբ, ինչ որ տենց յուրահատուկ բան չեմ նկատել, որ ասեմ, գիտեք ինչ, այս մարզիչը այս ամեն ինչը, ասենք ինքը գաղտնիք էր, մեզի ասեց, մենք սկսեցինք հաղթանակ ունենալ կամ ինչ որ բան։ Չէ, նորմալ ֆուտբոլային երևի մենք դաժե ֆուտբոլիստներս հնարավորա չիմանանք այդ գաղտնիքը, ինքը իր մարշական շտաբով իմանա, ուղղակի մեզի իր մարզունների ժամանակ տրամադրի, մենք այդ գործողությունները կատարենք, ինչ որ բան փոխված լինի։
Բայց այս շրջանում ես հիմնականը մեր տղաների աննվիրում այդ ջանքը, որ ցանկությունը, որ պետքա հաղթենք, դա նկատվեց այս վերջի երկու խաղերին էլ։ Հիմնականը հանգստություն է տվել թիմին, ինքը շատ հանգիստ է, գիտես, դու ես ֆուտբոլ խաղացի, Էդգար ջան, սա հայ մարզիչները ուրիշ ձև են նայում, եվրոպական մարզիչները ուրիշ ձև են նայում, մենտալիտետի հետ կապված, ինքը սովորական ընդհանրապես ոչ մի բանին ուշադրություն չի դարձնում, կարող է իր մարզական շտաբով ինքը այդ ամեն ինչը կազմակերպում է, բայց ինչ վերաբերում է ռեժիմին կամ ինչ-որ դիսցիպլինային կամ ինչ-որ բաներին, ուշադրություն դարձնում է, բայց դե մենք էլ գիտենք, որ պետք չի խախտել, պետք չի ինչ-որ բան ավելորդ անել։ Ինքը շատ հանգիստ է թիմին, այսինքն ֆուտբոլիստները բոլորը ազատ են իրանց զգում թիմում, հանգստություն կա թիմում, երևի իմ պահով, որ ես կնայեմ, մնացած մարզիչների համեմատ տարբերությունը այն է, որ թիմը հանգիստ է, լարվածությունը ավելի քիչ է։ Տարբերությունը ես ուղղակի նայելով խաղերին ձեռագիրը տեսա, որ ամեն ֆուտբոլիստ գիտի իր անելիքը դաշտում ու ինչա դուր եկա, որ պատանի ֆուտբոլիստերին հնարավորություն տվեց այդ կարևոր խաղերում իրենց դրսևորել, որովհետև մենք լավ գիտենք, որ շատ-շատ մարզիչներ վախենում էին մի տեղել, ու Կապարոսին ինձ թվում է իր համար կապ չունի ֆուտբոլիստի անունը, տվյալ պահին մարզավիճակում, լավ մարզավիճակում լինի։ Իր համար դժվար էլ էր, ինքը դաժը այս վիրուսի հետ կապված, որ ընկերական խաղեր պետք է խաղենք, որ ֆուտբոլիստներին ճանաչեր, ինքը բացարձակ ոչ մեկին չէր ճանաչում, այսինքն Հայաստանի առաջնության ֆուտբոլիստներին ընդհանրապես չէր ճանաչում, խաղերը նայում էր առաջնության, բայց ինքը չէր իմանում ինչ որակի ֆուտբոլիստ է, ինչ տվյալներ ունի, նայել ուրիշը ինչ պաշտոնական խաղերում, ինքը այս վեց խաղը իր համար կարար լիներ ինչ-որ այս ընկերական խաղեր, որ պիտի խաղար, ինքը դա որպես փորձություն ու շատ լավ փորձություն եղավ այս ազգերի լիգան, հնարավոր է, որ արդեն ինքը կողնոշված կլինի իր հետագա ծրագրերը, որ կարանանք աշխարհի առաջնությանը, որ լավ ռեզուլտատ տանք այն։ Իսկ Արտակ, դու երկար տարիներ ֆուտբոլի մեջ ես, մենք իրար այդ շատ խաղեր ենք խաղացել, հարցս ինչպես կգնահատես խմբից դուրս գալու հնարավորությունը, որտեղ ինձ թվում է Գերմանիան մենք ինչքան էլ ռեալիստ պիտի լինենք, որ Գերմանիայի մակարդակին դեռ չենք հասել, շատ երկար ճանապարհ պետ, բայց մյուս թմերի հետ մենք անպայման կարող ենք պայքարել և երկրորդ տեղի համար ուղեգիր նվաճել։ Բոլոր վիճականություններից հետո հաջորդ օրը, երկրորդ օրը միշտ քննարկվել է, որ շանսեր ունենք, մենք պետք է հանցնենք, մենք պետք է դուրս գանք, բայց պետք է ռեալ նայել, որ իհարկե բոլոր թիմերն էլ ուժեղ են, հիմնականը Գերմանիան, որ հզոր թիմ է, գերհզոր, ուղղակի մենք պետք է հասկանանք, որ կարող ենք ինչ-որ հարց լուծել, որ ամեն խաղին պատրաստենք տվյալ խաղին ու ամեն խաղին մտածենք միավոր վաստակելու մասին, իսկ մնացած տակտիկական առումներով մարզիչը ինքը կիմանա, կվերլուծի դիմացի թիմին էլ, թե ինչպես կարելի է խաղալ, ինչպես կարելի է վերլուծել, ոնց պաշտպանվել դիմացի թիմի հետ կապված տվյալ խաղին, ու փառք Աստծո, որ ոչ մեկ չունենան վնասվածք, բոլորն էլ կանան միանան թիմին, ով կարող է տվյալ խաղին օգնել, բոլորը հայ, բոլոր ֆուտբոլիստները, ով որ պետք է լինեն, ինչ-որ չխանգարի այդ առումով, իրար հետ լինենք ու կանանք այս դժվար փորձությունը անցնենք, ես շատ ուրախ կլինեմ, որ դու էլ ես խաղացել, Էդգար ջան, որ այդ միակ նպատակն էնա, որ քո երազանք թեկոս, որ խաղաս կամ աշխարհի կամ Եվրոպայի ինչ-որ առաջություն, դա բոլորիս նպատակն է, հնարավոր է, չէ՞, որ մի քիչ բախնում էր կամ լինի, հնարավոր է կարանանք մասնակցենք այդ առաջությանը, բայց շատ դժվար է, շատ
դի քննարկելու հարց չի, մեզից է կախված, մենք ինչ կարանանք անենք, անենք մաքսիմում, ինչքան կարող ենք, պետք է անենք։ Իսկ ինչքան կարևոր է ազգային լիգայի առաջնամրցաշարը ձեր համար։ Շատ կարևոր է, որտեվ պատմության մեջ առաջի ինչ որ պաշտոնական մրցափուլն է, որ Հայաստանի ազգային հավաքականը առաջի հորիզոնականով խմբից դուրս է գալիս, դա պատմության մեջ առաջին է, շատ կարևոր ֆուտբոլային առումով, բարձրացանք B դիվիզիոն C-ից, ավելի ուժեղ թիմեր են այնտեղ, որ 2024 թվին պետք է լինի։ Իհարկե շատ դժվար, ավելի բարձր փորձություն է, բայց դե մենք հոչ ենք մնալու, ասենք C-ում միշտ թուլերի հետ խաղայինք, միշտ մենք հնարավորություն է, որ մեր ուժերը քիչ-քիչ բարձրացնենք, տակից քո ասած ջայլ տղեր կան, որ գալիս են ու դու էլ դա աշխատում ես ԲԿՄ-ի հետ, դու էլ գիտես արդեն իրանց ներուժը, որ կարող են իրանք հետո ավելի ուժեղացնեն հավաքականը, իրանց համար դա պետք է լինի, որ փորձություն է, որ իրանք այդ դժվար խաղերում փորձության ժամանակ կոֆեն եւ կարանան ավելի լավ նպատակ, մենք չկարանանք ուղեգիր նվաճեն, գոնե իրանք կարանան նվաճեն ուղեգիր։ Խոսանք արդյոք երևի սկսենք բանից, Գերմանիայից, կոնկրետ հավաքականների մասին։ Գերմանիան, Գերմանիայի մասին երևի լավ հիշողություն չկա, ավելի լավ դու կասես, որտեղ դու վերջի անգամ որ Հայաստանը խաղացել ես, դու խաղացել ես այդ խաղը, ընկերական պարտվեցինք, հա։ Դու ավել լավ Գերմանիա։ Ես Գերմանիան, դե Գերմանիան, Գերմանիա ես թվում է, ինքը աշխարհի ամենաուժեղ հավաքականներից մեկն է։ Ինչ խոս, դժվար ալնելու։ Դժվար եղավ, չէ՞, որ Արտուր Եդիգարյանը Ռոյսին ուղարկեց։ Չդարավ։ Դրանից հետո աշխարհի առաջնություն չմասնակցեց աշխարհի առաջնությանը, բայց ինձ թվում է մենք այդ հանդիպումը լավ անցկացրեցինք, 1-1 էր հաշիվը, բայց վերջի 20-30 րոպեն։ Ինչո՞ւ եմ այդ խաղը։ Հա։ Դու խաղացել ես, դու ավելի լավ իրանց ուժը կիմանաս։ Դե, որ չես խաղում, էլի իրանց ուժը գիտես, որ իրանք համաշխարհային աստղեր են, բայց նորից ինձ թվում է տնային հանդիպումները մենք խմբում միշտ կարող ենք միավորների համար պայքարել, նույն Գերմանիայի հետ, որտեղ այսօր հավաքական չկա, որ outsider-ը, այտենց կոնկրետ չկա հավաքական, բոլորն էլ հիմա ֆուտբոլ խաղում են, դա մեր աչքի վրա դա աշխատում է։ Մենք էլ ուժեղ հավաքական ունենք, դրա համար կարելի է։ Ինչ մնում է Ռումինիան, Ռումինիայի ես շատ շուտ խաղացի 5-0, որ գրվեցինք Երևանում, երևի ոնց որ իմ առաջի պաշտոնական խաղն է եղել, ընկերական խաղացել էի դրանից առաջ մի քանի, բայց պաշտոնական իմ խաղը, որ եղել է հավաքականում, Ռումինիայի հետ է եղել 2016 թիվներ, 5-0 որ պարտվեցինք, շատ ուժեղ հավաքական էր, շատ լավ թիմ էր, այնտեղ էլ գնացինք, այնտեղ բայց որակազրկված էի ես, այնտեղ չխաղացի Ռումինիայում։ Դե հա, ֆիզիկապես շատ ուժեղ թիմ էր, շատ ուժեղ թիմ էր, պատանի շատ լավ ֆուտբոլիստներ կան, իհարկե, ու պատահական չէր, որ հաղթեցին մեզ։ Իսլանդիան ինձ թվում է նորություն է։ Իսլանդիայի մասին կարող ենք մենակ, այսինքն հեռուստատեսությունով ինչ որ իրանց մասին, մենք որ հավաքականը բաբշե խաղ չի խաղացել իմ հիշելով, այսինքն մենք չենք կարող հիշենք, թե դու թե ես խաղացել ենք իրանց հետ, դա ավելի շատ Դանիա այդ թմերին մոտիկ ֆուտբոլ են իրանք հիմա փոխվել է ժամանակները, թիմեր կան ավելի են ուժեղացել, թիմեր կան ստաբիլ խաղում են, թիմեր կան մի քիչ աճ են ունեցել, իսկ հիմա ավելի իրանց մակարդակից ցածր են խաղում, ես կարամ ասեմ Իսլանդիան այդ թիմերից մեկն է, որ առաջնությունում շատ լավ հանդես եկավ, իսկ հիմա ազգային լիգայում ընդհանրապես հաղթանակ չունեցավ, բայց հզոր թիմերի դեմ էր խաղում։ Իսլանդիան նորություն է երևի։ Երևի վերջի 10 տարում ամենան հավաքականը, որ աճ գրանցեց ֆուտբոլում իրանց, ու հաջողություններ էլ հասա, ոնց որ Եվրոպա թե աշխարհ առաջնություններ անցավ, գրուպից դուրս եկավ։ Հա։
Իսկ Մակեդոնիան, Մակեդոնիան ասում եմ, մենք ամեն 2-3 տարին մեկ խաղացել ենք ընտրական փուլում։ Ես արդեն Մակեդոնիայի ֆուտբոլիստներին բոլորին դեմքով հանգիստ։ Դրա համար Մակեդոնիան ինձ թվում է հիմա չկա Մակեդոնիայի մասին։ Նա մնում է։ Դե ինքը էլի դժվար թիմ է, այնպես չի, որ մենք հաղթել ենք վերջում կամ Հայաստանում 4-0 հաղթեցինք։ Բայց ես այս առաջ էլ դու հաղթանակ ունեց 4-2-ի խաղեր։ Չեմ հիշում։ Կարևոր որ հետո գնացինք Իռլանդիա։ Չէ, հա Իռլանդիա խաղացել եմ, բայց Մակեդոնիան չեմ հիշում։ Բայց դե Մակեդոնիայի խաղը ազգերի լիգայում դրսում որ խաղացիք, ինձ թվում է այդ խաղը նշ էր, որ պիտի պարտվեիք շատ։ Դե իրանք կորուստներ ունեին, իրանք կազմը փոխել էին, բայց մենք էլ ունեին կորուստներ, մեր թիմում վարակ հայտնաբերվեց 4-5 հոգի, որ պետք է խաղային, վարակված էին, բացի այդ իրանք էլ իրանց առաջատարները չկային, մեր թիմում էլ առաջատարներն են։ Ես երևի Վրաստանին, որ հաղթեցինք այդ խաղը, որ գնացինք արդեն Կիպրոս Մակեդոնիա հետ խաղալու, դե արդենս բոլորս պատկերացնում էինք, որ ինչ խաղ են գնում, որ միան հաղթանակ, ուրիշ տարբերակ չկա, ու որ առաջատարներն էլ, թե Գևոր Ղազարյանը, թե Սաքոն Ադամյանը, որ վարակվեցին ու չէին կարող օգնել այդ պահին մեզ, Հենրիխը չկար, դրա համար ոնց որ բոլորս վերցրեցինք մեր վրա, որ այս ծանր փորձությունը պիտի մենք բոլորս իրար հետ տանենք, ոչ թե միշտ լինում էր, ասում ենք Հենոն գալիս է, Հենոն կօգնի, կամ դու քո լավ ժամանակներում ասում ենք Էդգարը եկել է, Էդգարը պիտի օգնի, իսկ այս խաղը այնպես ստացվեց, որ պիտի չէ անած չլինի, բոլորս այն պիտի պատրաստի ֆուտբոլիստներ մենք միշտ ունենանք, կապ չունի հիմա ես վերջի խաղերին վիրուսի պատճառով ինչքան ֆուտբոլիստներ բացակայեցին, բայց ու շանս էլ է մնացած ֆուտբոլիստների համար, որ այս մարզիչը կոնկրետ ասենք կանչում է այն ֆուտբոլիստներին, ով որ պատրաստ է ու խաղում է իր թիմում ու կարող օգնի, տեսնում է այն ֆուտբոլիստին, այս ինչ որ բանով ինքը կարող օգնի, հնարավորությունն էլ է, որ պետք է օգտագործեն բոլորը։ Մեկ էլ մնաց Լիխտենշտայնը, Լիխտենշտայնի իմ համար նորությունը, որտեղ իմ խաղացած ժամանակներում չեմ խաղացել։ Դե, մենք Լիխտենշտայնը մեզի անակնկալներ մատուցեց, հենց դրսում 1-0 ոնց 1-1 խաղացինք, կարևոր խաղ որ հաղթում ենք, հետո Ֆինլանդիային էինք հաղթում, շանս էր լինում դուրս գալու։ Այստեղ Իտալիային կրվեցինք, Բոսնիային հաղթեցինք ու շանսերը մեծացավ։ Գնացինք Լիխտենշտայն, որ ամենակարևոր խաղն էր, պետք է հաղթենք, 1-0 հաղթում էինք ու երկրորդ հակեսի կեսերն էր արդեն, գոլ բաստացինք ու 1-1 նույնը եղավ մի ազգերի լիգայի ժամանակ էլի Լիխտենշտայնի հետ խաղացինք, դուրսը 2-2, իսկ Հայաստանում Արթան Մինասյանն էր, 2-1 հաղթեցինք, բայց էլի զորով 1-1 էր հաշիվը, Արազը անցավ, տվեց Տիկոին, Բարսեան խփեց։ Բայց դե Լիխտենշտայնը անակնկալ դժվար է իրանց դեմ խաղալը, շատ նույնը եղել է, մենք խաղացել ենք Ջիբլարտարի դեմ, պարտվել ենք։ Հարտակ ջան, մերսի հյուրընկալվելու համար, քեզ մեծ հաջողություններ եմ ախտում քո ակումբում եւ ազգային հավաքականում։ Շնորհակալ եմ Էդգար ջան, ես շատ հաճելի զրույց ստացվեց անավանդ քո հետ, որ դու են մեր աստղերից ես էլ հայկական ֆուտբոլային, բոլորը ուզեցել են քո տաղանդը, քո ամեն ինչը ունենան, իմ համար էլ մեծ ուրախություն էր քո այդ զրուցելու, մնում է հաջողություն մաղթենք մեզ բոլորիս, կարանանք այս դժվար փորձությունը նորից հաղթահարենք։ Շնորհակալություն, տեսյուն, կհանդիպենք։ Իսկական բիրմենը մեջքով պիտի զգաթե հաճախորդը ով է ու դիլիջանի որ համարն է Իրանը։ Կինա, 36 տարեկան, շեկ մազեր, կանաչ աչք է։ Միանշանակ երկրորդը, կանաց դուր է գալիս երկրորդի փափուկ համը։ Դիլիջան գարեջուր, ընտիր քո համարը։